Դուք դիտում եք հայրենասիրությունը գործով հաղորդաշարի հերթական թողարկումը, բարև ձեզ։ Սերը դեպի հայրենիքը քաղաքագիրտ մարդու առաջին արժանիքն է։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի համոզմամբ այդ արժանիքը ոչ թե խոսք, այլ գործ է։ Շարունակում ենք անդրադառնալ այդ գործերին, մասնավորապես կրթության ոլորտում։ Մնացեք մեզ հետ։ Եվ այսպես տարիներ շարունակ պատգամավորի աշխատավարձը փոխանցվում է Հայաստանի բոլոր մանկատների շրջանավարտներին։ Այս ավանդույթը բնավ ինքնանպատակ չէ, Կարապետյանի ցանկությունն է, որ շրջանավարտները ստացված գումար են նպատակաուղեն կրթություն ստանալու գործին։ Պարզվում է, հիմնականում այդպես էլ լինում է։ Նախ տեսանյութ գումարների հանձնման վերջին արարողության մասին։ Նվիրված լինել ընկերներին, շրջապատին, լավ սովորել լինել այն կարևոր խորհուրդները, որոնք Շուշաննան ամեն օր լսում էր մանկատանը։ Այսօր նա հրաժեշտ է տալիս հարազատ կրթահամալիրին, ընկերներին և ուսուցիչներին, նրանց հետ անցկացրել է կյանքի 12 տարիները։ Ուսուցիչների հետ բացառապես ընկերական հարաբերությունների մեջ ենք եղել, վերաբերվել են մեզ սեփական երեխայի նման, բացի դասեր սովորելուց նաև կյանքի դասեր ենք սովորել նրանցից։ Որոշել է հեռուստահաղորդավար է դառնալու։ Շուշանի հետ կյանքի նոր փուլ են մտնում Հայաստանի 6 մանկատների ևս 39 շրջանավարտներ։ Այս առիթով նրանց առաջինը շնորհավորում է Տաշիր բարեգործական հիմնադրամը։ Այս տարի Տաշիր բարեգործական հիմնադրամը 40 շրջանավարտների նվիրաբերել է ընդհանուր առմամբ 8 միլիոն դրամ։ 9 տարիների ընթացքում մանկատների բոլոր շրջանավարտների հաշվի համարներին 1 տարի համաչափորեն փոխանցվել է Կարեն Կարապետյանի աշխատավարձը։ Ուսումնական տարվա վերջին էլ որոշակի գումար ավելացրել է Տաշիր բարեգործական հիմնադրամը։ Սաղաթելն անցած տարի է օգտվել Տաշիր հիմնադրամի հնարավորությունից, սովորում է բժշկական համալսարանում, այսօր իր խորհուրդներն է տալիս կրտսեր ընկերներին։ Իմ կարծիքով այդ գումարը բավականին մեծ գումար է և ծառայեն որևիցե տեղ սովորելու, որպեսի ապակայում գործ ունենան։ Արտակ Ճաղարյանը տեղեկացրեց, որ անցած տարիների փորձը և ուսումնասիրությունը ցույց են տվել, որ սաները գումարները ճիշտ են ծախսում։ Տաշիր բարեգործական հիմնադրամն ու Կարեն Կարապետյանի գրասենյակը ուշադրություն դարձնելով կրթության մակարդակի բարձրացմանը գործակցում են Հայաստանի տարբեր կառույցների հետ ու կազմակերպում բարեգործական միջոցառումներ։ Մշտապես Կարեն Կարապետյանի ուշադրության կենտրոնում են նաև Լոռու մարզի մեծ թվով դպրոցների շրջանավարտները, ինչպես իմանանք տեսանյութից։ Ստեփանավանի ավագ դպրոցի շրջանավարտները վերջին զանգի արարողությունը սկսում են Հարազատ դպրոցի բակից, այստեղ նախ լուսանկարվում են, հետո խաղաղության խորհրդանի շաղավնիներին են երկինք բաց թողնում, իհարկե բարձր տրամադրությամբ։ Հետո արդեն Հարազատ դպրոցի պատերից ներս տնորենն է բարի ճանապար մաղթում շրջանավարտներին ու ներկայացնում առաջին անակնկալը, որ ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից է շրջանավարտներին հատկացված գումարի մի մասով է պատրաստվել։ Կարեն Կարապետյանը այն մարդն է, որ ձեզ հովանավոր է կանգնել առաջին դասարանից։ Ես ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել ազգային ժողովի պատգամավորին մեր բոլորի անունից և ձեր անունից և մաղթել, որ նա միշտ լինի մեր կողքի։ Որոնց ապահարություններով ու բարձր տրամադրությամբ շրջանավարտները արդեն միջոցառման սրահում են այստեղ ներկաներին, ողջունում է ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի օգնականը, փոխանցում Կարապետյանի շնորհավորանքն ու մաղթանքները։ Պատգամավորի վերաբերմունքը շրջանավարտների նկատմամբ շատ ջերմ է, հայրական, ինչ-որ տեղ ծնողական, և ես ուրախ եմ, որ ամեն տարի կարողանում եմ այդ ջերմություն, այդ ուրախություն հասցնել մեր դպրոցներին ինչ-որ չափով։ Շրջանավարտները պատմում են, երբ մանկապարտեզ ոտք են դրել, առաջին անգամ այդտեղ են Կարեն Կարապետյանի կողմից նվեր ստացել, ծմեր պապիկն է փոխանցել, հետո առաջին դասարանում գրենական պիտույքներով լի պայուսակ են ստացել ու այդպես մինչև օրս ոչ մի ավանդույթ չի խախտվել, ավանդույթ են նաև վերջին զանգի նվեր ազգային ժողովի պատգամավորի կողմից գումարի տեսքով, որը բավականացնում է, որպեսզի կազմակերպվեն վերջին զանգի արարողությունները, այս նվերը հատկացվում է 32-րդ ընտրատարածքի բոլոր 54 դպրոցների շրջանավարտներին։ Ընտրատարածքը ներառում է Ստեփանավանը և Տաշիրը հարակից բոլոր համայնքներով և Թումանյանի տարածաշրջանի 9 համայնք։ Ավանդույթը այսօրվա շրջանավարտների տարիքից էլ մեծ է, ուստի և սպասված։ Բոլոր 58 շրջանավարտների անունից ուզում եմ խորին շնորհակալություն հայտնել Կարեն Կարապետյանին, քանի որ նա այսօր ևս մեզ համար նոր անակնկալ է պատրաստել։ Հարգելի պարոն Կարապետյան, մենք երբեք չենք մոռանա, որ դուք եղել եք մեր կողքին, մեր կյանքի ամենահիշարժան պահերին։
Ավագ դպրոցի տնօրենը նշում է, որ այս ավանդական դարձած անակնկալներից զատ կան բազմաթիվ այլ աջակցություններ Կարեն Կարապետյանի կողմից, որոնց մասին քիչ է խոսվում։ Պատգամավորի աջակցությամբ ու ջանքերով դպրոցում մի շարք վերանորոգման աշխատանքներ են կատարվել, առաջիկայում էլ նախատեսված են, այնպես որ պատգամավորի նվերը շրջանավարտների համար անակնկալ չէ։ Կարեն Կարապետյանը այս և բազմաթիվ այլ դպրոցների բարեկամն է, ասում է Թունյանը, սպասում են ու հուսախաբ չեն լինում։ Տարիների ընթացքում շատ դպրոցների վերանորոգման աշխատանքներ, շատ դպրոցների հովանավորությունը վերցնում է իր վրա։ Դպրոցի տանիքն է փոխվել եւ ամբողջ պատուհանները եւ դրսի դռներն են փոխվել։ Հիմա էլ Կարեն Կարապետյանի հովանավորությամբ, աջակցությամբ, նրա միջնորդությամբ դպրոցում շինարական աշխատանքներ են ընթանալու, սանհանգույցներն են վերանորոգվելու մեր դպրոցի։ Մեր դպրոցում կան բազմաթիվ աշխատանքներ, որը մենք համոզված ենք, ջերուցման աշխատանքը, որը շատ կարևոր է այսօր մեր դպրոցի համար, կփոխվի եւ կլինի էլի գումար արդեն շինարական աշխատանքների ընթացքի մեջ լինելուց հետո, ավելացած գումարով կվերանորոգեն դասասենյակները։ Զենքս մոթուսի սկսես մայրենի։ 32-րդ ընտրատարածքի 1 կայլ Ստեփանավանի 6-րդ դպրոցում եւս տրամադրությունը տոնական է, այստեղ էլ օր առաջ պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից շրջանավարտները իրենց նվերը ստացել են պատրաստվել նվիրական օրվան։ Դպրոցականները վերջին զանգի արարողությունը սկսում են երախտագիտության խոսքերով, մտնում են մեծ կյանք գիտակցությամբ, որ մենակ չեն ու դա ամենակարևորն է, նշում են օրվա հերոսները։ Մենք հպարտ ենք, որ դուք կաք, որ միշտ մեր կողքին եք։ Տարիներ շարունակ ոչ միայն շրջանավարտներին է տարվա վերջում նա պարգևատրում գումարով, այլ նաև տարվա ընթացքում, տարվա սկզբում և գրինական պիտույքներով, պայուսակներով և նոր տարվա նվերներով։ Շատ ուրախ ենք մենք, մեր դպրոցը շատ ուրախ է, որ ձախափում կառուցվում է նոր մանկապարտեզ, որը իր ճարտարապետական տեսքով շատ հիշեցնում է նաև համահունչ է մեր դպրոցին։ Շատ ուրախ ենք, որ մեր փոքրիկ երեխաները այնտեղից հետո կգան մեր դպրոց։ Մենք շատ ուրախ ենք, որ ունենք նման լավ մարդ մեր տարածաշրջանում, որ միշտ մեզ աջակցում է, մեր երեխաներին, մեր համայնքին։ Դպրոցներում այս օրինակները շատ են բերվում և ոչ ինքնանպատակ, պետք է այսպիսի դաստիարակություն ստանան սերունդները և ծառայեն իրենց երկրին։ Շրջանավարտները ավելի մեծ կյանք են մտնում հենց այս գիտակցությամբ, դա ամենակարևոր ձեռքբերումն է։ Շնորհիվ ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի, այսպիսի բարձր տրամադրությամբ վերջին զանգի արարողություններ են տեղի ունեցել մի քանի տասնյակ դպրոցներում, պատգամավորի անակնկալը հասել է 800-ից ավելի շրջանավարտների։ Հաջողություն ուսման մեջ, ուզմուկ, բենակ ուզմուկ։ Նորանոր հաջողություններ, կանաչ ճանապարհ։ Շատ դժվար է այս բան, ինչ որ բարեր, ճիշտ բարեր գտնել արտահայտելու։ Շատ, չգիտեմ, անասելի վիճակ է, ուստ իրքներ։ Բոլորին եմ մաղթում, ոչ միայն իմ բալիկին, կանաչ ճանապարհ, թող բոլորի ապագան երջանիկ լինի, շնորհավորում եմ բոլորին, շատ շնորհակալ ենք։ Իրանց հաջողությունն ամենակարևորը, իրանց բոլոր նպատակներին հասնեն, երազանքներին, այդքան։ Իտի գնամ մնակ բարով։ Կարեն Կարապետյանի համոզմամբ հայրենասիրությունը ոչ թե խոսք, այլ գործ է, ով չի պատկանում իր հայրենիքին, նա չի պատկանում նաև մարդկությանը։ Այսօր այսքանը, մեր հաջորդ հանդիպումը վաղն է, սպասեք մեզ։